Ողջույն բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեզ, Հանրային ռադիոյի ուղիղ եթերում ենք մոր և մանկան անկյուն հաղորդման շրջանակներում, մոտակա 40 րոպեների ընթացքում ձեզ հետ կլինենք ինչպես միշտ ես, լրագրող Լուսիկ Քոչարյանս և ֆրանսիական հոգեվերլուծական դպրոցի հոգեթերապևտ, մանկական հոգեբան, բանալի ընտանիքի կենտրոնի հիմնադիր Նարինե Իսրայելյանը, բարև ձեզ Տիկին Իսրայելյան։ Դուք ինձ լավ եք լսում, ես ձեզ շատ լավ եմ լսում։ Ահա, կարծես թե կապի հետ ամեն ինչ լավ է, 55-37-02, սա այն հեռախոսահամարն է, որով կարող եք միանալ մեր եթերին, կարծիքներ, դիտարկումներ հնչեցնել, հարցեր ուղել մասնագետին, Տիկին Իսրայելյանին, ARM Radio.am կայքի օնլայն ռեժիմով կարող եք հենց այս պահից սկսած նաև մեզ լսել, եթե ավանդական ռադիո ընդունի չհարմար չէ, և տեսագրություն ձայնագրությունները նույնպես տեղադրվում են այս կայքում մոր և մանկան անկյուն բաժնում։ Ես հիշեցնեմ, որ շատ կարևոր պարտադիր են մնում հակահամաճարակային 3 քայլերը, դրանք դիմակի կրումն են տանից դուրս գալուց սկսած, փոխել պետք է 4 ժամը 1, դա ձեռնոցների կրումն է փակ տեղանքում կամ ձեռքերի ախտահանումը, ահա, ալկոգելով, օրինակ իմ ձեռքի տակ է միշտ պայուսակիս մեջ, եւ իհարկե ձեռքերն օճառով լվանալ ամենը այն պարագայում, երբ կա հոսող ջուր, օճառ հասանելի են այդ պարագաները, և իհարկե պահպանել միմյանցից սոցիալական հեռավորություն, եթե խոսքն իհարկե ընտանիքի անդամների մասին չէ, այլ տանից դուրս այն մարդկանց մասին, ում հետ դուք չեք ապրում։ Այս դեպքում արդեն վտանգը մեծ է, պետք է սոցիալական հեռավորություն պահպանել։ Ահա այս 3 քայլերը, այլ երկրների փորձը, ԱՀԿ-ն մեզ ուղղորդում են, որ իրենց օգուտները կտան և վարակվելու հավանականությունը բավականին կիչեցնեն։ Եվ այսպես Տիկին Իսրայելյան, այս օրերին որոշեցինք անդրադառնալ դայակների, ինչու՞ չէ նաև օգնականների և տատիկների թեմային, նրանց հետ կապված ամենահաճախ հնչող հարցերին։ Իհարկե այս օրերին չգիտեմ որքանով է շարունակում ակտուալ մնալ, բայց ամեն դեպքում կյանքը շարունակվում է և մենք տանից դուրս ենք գալիս, գործեր ենք անում, աշխատանքի ենք գնում, և էլի երեխաներին տնային խնամք է պետք գալիս ոչ մամայի կողմից։ Հարցեր ունենք նաև արտասահմանում էլի ապրող մամաների կողմից դայակի վերաբերյալ, փորձենք հերթով անդրադառնալ։ Ես տեսնում եմ, որ դուք ամառանոցում եք, շատ գեղեցիկ տեսարան է ձեր հետևում, ձեր թորնիկները ձեզ հետ են, Տիկին Իսրայելյան, գալիս են, գնում են։ Այո, թորնիկները ինձ հետ են, մենք գտնվում ենք Ստեփանավան քաղաքի Անահիտ Հանգստյան տան տարածքում, այստեղ հրաշալի բնություն է, ազատություն, մարդիկ իհարկե շատ քիչ են, և հիմա ես նստած եմ մի սրահում, որտեղ միայն ես եմ, մեծ սրահ է, շատ գեղեցիկ, բայց միայն ես եմ այս սրահում, և կապի համար այստեղ խնդրել եմ, օգտագործում եմ այս սրահը հիմա ձեզ հետ զրուցելու համար, և թորնիկներս ինձ հետ են, որոշեցինք մի փոքր քաղաքից դուրս օդ և ազատություն վայելեն։ Բայց էլի մեկ ուսացած, այսինք ոչ մարդաշատ վայրում, ընտանիքի անդամներով։ Այո, և պիտի կարծեմ այս տարին այդպիսի հնարավորություն մեզ կտա, իհարկե զգուշորեն, բայց ճանաչել Հայաստանը, ճանաչել Հայաստանի բնությունը, որովհետև կարծում եմ հրաշալի բնություն ունենք և շատ գեղեցիկ վայրեր ունենք, որոնք երևի թե մյուս տարիները չենք հասցրել այսպես ճանաչել և վայելել, այս տարի այդ դրականը կունենանք Հայաստանը վայելելու, Հայաստանի բնությունը վայելելու։ Գոնե, օգտվենք առիթից և առաջ, եթե մի անգամ արտասահման ենք գնում, հիմա Հայաստանի ներսում փորձենք հանգիստը վայելել, կարելի օգտվել իհարկե, ինչու ոչ։ Տիկին Իսրայելյան, մի այսպիսի հարց, այ մենք արդեն որեոր տարին միասին եթերներ ենք անում, ուղղորդումներ ենք տրամադրում, խորհրդատվություն ձեր կողմից, այնպիսի մանրամասնությամբ, այնպիսի կիրառելի քայլերով, որ մշտապես տանում ենք արձագանքներ, որ այ ես փորձեցի, այսպես ստացվեց, տարբեր սցենարներով հաղթահարեցի, ես գիտեմ, որ նաև ձեզ դիմում են և անհատական պատմությամբ, անհատական խորհրդատվություններ, և բավականին այսպես աշխատատար թերապիայան անցկացվում, օրինակ երեխայի կամ մամա երեխա զույգի միջև,
Հիմա ուզում եմ փորձենք հասկանալ, այ դուք տատիկ եք հիմա, ամառանցում տատիկ սոցիալական դերով եք։ Ինչպես է ձեզ մոտ ստացվում այ տատիկ դերը, որը բնականաբար ոչ մի ընդհանուր բան չունի մանկական հոգեբան հոգեվերլուծաբանի հետ համադրել։ Որտեղ եք դուք սահման գտնում, ինչպես եք ձեզ դրսևորում որպես տատիկ, ինչպես եք ձեր թորնիկների, մամաների հետ կապված տարբեր հարցերում առնչվում։ Ես կարծում եմ շատ մանկավարժ, հոգեբան, դասախոս տատիկներին շատ օգնած կլինեք, որպեսզի իրենք կարողանան այդ սահմանազատումները կատարել, երբ իրենց թորնիկներին են խնամում։ Սա ճիշտ է, այստեղ պետք է անպայման սահմանը դնել մասնագիտական կարողության և մասնագիտական վերաբերմունքի և տատիկ լինելու երեխաների համար, այսպես իրենց հարազատ մարդը լինելու միջև, ինչու, որովհետև այստեղ լավ ու վատի խնդիր չենք դնի, այլ կդնենք ընդամենը խնդիրը, որ երեխաների սպասումի խնդիրը։ Եվ ես, այո, հաճախ զգում եմ, որ ես կարող եմ երեխային հիմա տատիկ լինելու այսպես ջերմ վերաբերմունք ցույց տալու հետ միասին լինել գնահատող, լինել զգուշացնող, լինել իրեն փոխարեն որոշում կայացնող, որովհետև ես արդեն գիտեմ հաջորդ քայլը ինչ կլինի, և այս դեպքում դա իրենց համար անսպասելի է, որովհետև իրենք ինձ չեն դիմել, իրենք ուզում են ինքնուրույն լինել, իրենք ուզում են ավելի չեն աշխատում անհանգստության դիմել տատիկին, և այս դեպքում իհարկե պետք է անպայման հիշել, որ ուսուցիչ չես, հոգեբան չես, օրագիր չի քո առջև դրված, և երեխային ոչ թե պետք է գնահատես, այլ պետք է ոգևորես։ Իհարկե ես շատ կուզեմ, որ ուսուցիչներն էլ երեխաների հետ ավելի շատ լինեն այդպիսի հարաբերության մեջ, իրենց ոգևորող գնահատող վերաբերմունքի մեջ, և ոչ թե այն ինչ ցավով պետք է ասեմ սովետական դպրոցից մնաց մեզ հետ, դա սխալները տեսնել, մատնանշել և ըստ դրա գնահատել երեխաներին, ինչը մենք հաճախ ենք մեր տարբեր հաղորդումներում, դու կհիշես Լուսինե, խոսել այն մասին, որ եթե մենք երեխային շատ ենք նկատողություն անում, եթե շատ ենք ասում մի առաջիկ կարելի, բայց քիչ ենք ասում ինչ լավ արեցիր ապրես, երեխան իր մասին ավելի շատ գիտի որպես սխալներ կատարող և այդպես գնահատված, և ավելի քիչ գիտի իր կարողություններով գնահատված, և այս դեպքում իհարկե մենք իրեն թուլացնում ենք իր ինքնագնահատական մի անկմանը, նպաստում ենք անկախ մեզանից։ Այնպես որ պետք է առաջարկեմ, այնպես ինչպես այստեղ արդեն հետադարձ, ոչ թե պետք է մասնագետը օգնի տատիկին նույն մարդու մեջ, այլ տատիկը օգնի մասնագետին երեխային ավելի ոգևորելու, անպայման չզլանալու, իրեն հաջողությունը մատնանշելու որպես կարողություն և ոգևորելու հաջորդ կարողությունների։ Իդեպ նաև այս ամենի անունը երեստալ են դնում, եկեք համաձայնենք, ասում են դե շատ է երեստալ, ստատիկը շատ է ասում, ապրես, ես ինչ լավն ես, ամենալավն ես, և այլն սրանից բողոքում են օրինակ մամա պապաները, և ասում են, որ տատիկների խնամքից հետո շատ բարդ է թորնիկին հետ բերել, ասենք մամա պապայի այսպես շփումների և առնչությունների դաշտ։ Հիմա ինչ անեն տատիկները, շատ գովեն, թե ամեն դեպքում քիչ գովեն, ինչպես վարվեն։ Ես կարծում եմ, որ այստեղ պետք է անպայման դերերի բաշխում լինի, երեխան պետք է պատկերացնի, թե ինչպիսին է տատիկի դերը իրեն մեծացման մեջ, և ինչպիսին են ծնողների դերերը, մայրիկի, հայրիկի, և ինչքան երեխան տեղեկացված լինի, թե բացի նրանից, որ բոլորն էլ իրեն շատ սիրում են, ինչպես է ամեն մեկը մասնակցում իրեն դաստիարակելու գործում, այդ դեպքում երեխան հստակ կտարանջատի տատիկի որոշակի այսպես ամենաթողությունը թորնիկի նկատմամբ և սիրո համաձայնությունը իր համար ամեն ինչ անելու, կատարելու, իր փոխարեն,
իսկ ծնողների ավելի դաստիարակչական մոտեցումը, ավելի այսպես ուղղորդող եւ բարբերաբար խիստ լինելը, եթե երեխան դա պատկերացնի, որ դա իրեն շահի համար է, որ այդպես են բաժանված դերերը, նորից եմ շեշտում, սիրո հետ դա կապ չունի, բոլորն էլ շատ սիրում են իրեն, բայց ամեն մեկը իր դիրքից օգնում է իրեն կայանալու, մեծանալու, այնպես որ հետո իրեն համար իր կարողություններում եւ հմտություններում նա կարողանա հեշտ ինտեգրվել հասարակությանն, շփվել հասակակիցների եւ ուրիշ մեծերի հետ, այնպես որ երեխան, եթե տեղեկացված է, իրեն համար բավականին հեշտ է տարբերակել։ Այո, իսկ այն, որ տատիկները պատրաստ են ավելի առավել եւս հանգստյան օրերին, հանգստյան վայրերում մանկանալ երեխաների հետ, կարողանալ ավելի թեթև վերաբերվել, չէ՞, երեխաներին, նրանց առած բոլոր գործողություններին, էլ չարաճճություններին էլ։ Իհարկե, արտնացնել կարող են տատիկները, պապիկները իրենց մեջի այն երեխային, որը մենք ասել ենք, որ միշտ կա մեր մեջ, եւ միասին վայելել այդ հանգստյան օրերը, կարծում եմ, որ սա եւս երեխաներին կօգնի, նորից բացատրելու դեպքում, եւս երեխային կօգնի, որ նա կարողանա հասարակության մեջ դերեր բաշխել եւ իր սեփական եւ դիմացիններին եւ ըստ դրա ճիշտ շփվել։ Այնպես որ մենք գալիս ենք նրան, որ երեխաներին պետք է հստակ իրենց տարիքային լեզվին համապատասխան բացատրություն տալ հարաբերությունների վերաբերյալ, եւ այդ բացատրություններից հետո իրենք հստակ ավելի դառնում են ազատ իրենց կարողությունները ձևավորելու մեջ, որովհետեւ անկարողության վախը, չհասկացված լինելու վախը էլ չեն խանգարում իրենց, եւ իրենք ուղղակի դառնում են զգուշ եւ ուշադիր։ Սա այն կարևոր պայմանն է, որը օգնում է մեզ երեխաներին սովորեցնել չվախենալ, բայց նաև, այսպես հիշում եք, մենք դրա մասին խոսել ենք, չվախենալ վախենալ, սա եւս չվախենալ վախի զգացումն ապրել եւ հասկանալ ինչից է դա, այո, այլ զգուշ ուշադիր եւ կարողանալ, նույն կոնկրետ ասենք այս դեպքում, երբ մենք հանգստյան վայրում ենք, ճիշտ շփվել ջրի հետ, քարի հետ, փայտի հետ, այն կենսաբանական խաղերը եւ այն կենսաբանական շփումները, որոնք մեզ համար պարտադիր են, որ մենք կարողանանք բնության հետ լինել համերաշխ, ընկերանանք բնության հետ, ընդհանրապես զգուշ եւ ուշադիր լինելով եւ չվախենալով։ Տիկին Իսրայելյան, այ հիմա մի քիչ այսպես խորամանկ հարց եմ տալու, մենք ազգովի, չեմ վախենա այս բառից, ազգովի ընդվում արտասահմանի մամաներն էլ հետը, ամբողջ օրը ձեր եթերներն ենք լսում, ես անձամբ գրեթե բլոկնոտի մեջ նշումներ կատարելու ճշգրտությամբ հետևում եմ ձեր մեթոդներին, վստահ եմ մյուս շատ բազմահազար մամաներ նույնպես։ Իսկ այդուք, որ հիմա ստանձնել եք տատիկի սոցիալական դերը, եւ բնականաբար այդքան մամայի ուղղություն եք տալիս, ինչպես է կապ պահում ձեր թորնիկների մամաների հետ, եւ արդյոք օրինակ հարցնում եք, սա ո՞նց անեմ, այս ինչը ո՞նց է ճիշտ, այնքան հետաքրքիր է այս ներքին պահերը, դուք այնուամենայնիվ ինչպես եք փորձում կապ հաստատել նրանց մամաների հետ, այն դեպքում, երբ դուք ամեն շաբաթ ուղղություն եք տալիս հազարավոր այլ մամաների, սա միշտ հետաքրքիր է։ Բավականին դժվար հարց եք տալիս ինձ համար, որովհետև ես շատ ուշադիր եմ այդ խնդրին, դա ինձ համար իմ անձնական սահմանը տատիկ լինելու, ապահովելու, այո, ամեն օրյա խնդիր է, եւ ես մի փոքր խորամանկում եմ, երբ իմ հարսիկներին ավելի շատ եմ դիմում ինչ անել քո բալիկի հետ հարցով, քան կարող եմ իրական, որովհետեւ գիտեմ ինչ անեմ, բայց ես ուզում եմ, որ իրենց պատասխանատվությունը, իրենց կապը իրենց բալիկի հետ, իրենց կարողությունների ձևավորումը եւ վայելքը այդ կարողությունների միշտ լինի, եւ այս դեպքում ես անպայման իրենց հիշեցնում եմ, որ մայր զավակ հարաբերության մեջ ես օգնողն եմ, իհարկե շատ սիրող իմ թորնիկներին, բայց ես օգնող եմ
եւ այդ բնությունից տրված մեծագույն կապը մայր զավակ երբեք չեմ ուզի խախտել եւ շեղել դեպի ինձ։ Իհարկե թորնիկներս մեկ-մեկ անկեղծանում են, որ տատիկը ավելի հանդուրժող է, ավելի բնականաբար, իհարկե։ Իրենց հավեսով գնացող է, զիջող է եւ այլն, այո։ Ծանոթ պատմություններ են։ Այո, ես իրենց խնդրանքներին չեմ մերժում, բայց միշտ հիշեցնում եմ այն մասին, որ արի մայրիկին հարցնենք։ Սա ճիշտ, որ ասեմ, աշխատանքային է իմ այդ իրենց ասելը, որ արի մայրիկին հարցնենք նոր։ Ահա, այստեղ հոգեբանն է օգնում տատիկին, որ ահա պետք է այսպիսի բան, այսպիսի քայլ կատարել։ Ես հիշեցնեմ, որ 55-3702 հեռախոսահամարով կարող եք միանալ մեր շատ հետաքրքիր զրույցին, այսօր մի քիչ անձնական փորձի կիսվելու հարցերից ենք սկսել Տիկին Իսրայելյանի հետ, ինչպես է նա այ ամառանոցում երկու թորնիկների, երկուսն են դեռ, թե ավել են, ոնց որ երեք, ահա, թորնիկները գնում գալիս մնում նրա մոտ եւ ինչպես է կարողանում Տիկին Իսրայելյանը տատիկ սոցիալական դերը համատեղել իր դեպքում հոգեբան, բայց կան նաև այլ մասնագիտություններ, մանկավարժ, դաստիարակ, դայակ, դասախոս եւ այլ, ուրեմն տարբեր տարիքի երեխաների հետ շփվող մասնագիտություններ, որոնք իրապես բարդ է համատեղել, երբ դու մամա ես, տատիկ ես եւ այսպես պետք է ընտրես սահմաններ ու սահմանագծեր։ Տիկին Իսրայելյան, ինչպես է ստացվում, որ նախկինում շատ խիստ ծնողը, նույնիսկ ես դեպքեր գիտեմ, որ ծեծող, ֆիզիկական, այսպես ֆիզիկական ուժին դիմող, այո, խստուց, այդ աստիճանի խստության ծնողը հետո լինում է բավականին լավ տատիկ, դառնում է լավ տատիկ, այ ձեր նկարագրածի պես ավելի լսող, ավելի հանդուրժող, լեզու գտնող, երկար բարակ խոսող եւ այսպես մամային հարցնող, հաշվի առնող, այ ինչպես է այս մոդիֆիկացիան տեղի ունենում, սա շատ հաճախ ենք տեսնում։ Դա հոգեվերլուծական խնդիր է եւ ունենք հստակ պատասխան։ Այստեղ պատասխանատվության վախի ազդեցությունն է, որից ծնողը պաշտպանվելու համար վախից, իհարկե, նորից շեշտեմ, դառնում է ավելի ոչ միայն խիստ, այլ նաև ագրեսիվ։ Ինչքան շատ է վախը, մենք դա գիտենք բոլոր անձերի համար, ոչ միայն մայրիկների համար, ինչքան վախենում ենք, այնքան էլ կամ խեղճանում ենք, կամ ագրեսիվանում ենք, դա վախից պաշտպանվելու դրսևորումն է անձի, մյուս անձի նկատմամբ, իսկ եթե վերցնում ենք մայրիկներին, որոնք բնության առջև, մյուս մարդկանց առջև, սոցիումի առջև պատասխանատու են երեխայի այսպես լավ, ճիշտ, առողջ մարդ մեծանալու համար, եւ այդ պատասխանատվությունը եթե կրում են վախով, այդ վախից իրենք կարող են անցնել այդպիսի ոչ ճիշտ պատիժների, որովհետեւ այստեղ իրենց մոտ առաջանում է ինքնագնահատականի անկում, կարծիք, որ խաղաղ հարաբերությամբ իրենք չեն կարողանա ճիշտ ծնող լինել եւ դառնում են վախեցած եւ ագրեսիվ ծնող։ Այսինքն ռուսերենով ստրախովկա բառ կա, շատ լավ, երբ այդպես ասում են, բան ստրախովկայի գերդոզավորում, այդպես մեկ-մեկ բժիշկներն են անում, մեկ-մեկ, չգիտեմ, մամաներին են վերագրում, այսինքն որ հաստատ ամեն ինչ լավ լինի, ամեն ինչ ճիշտ եւ իդեալական լինի, իրենք ավելին են անում խստության առումով, քան պետք է, քան կարելի է։ Իհարկե մենք այդ մասին, թե ինչու չի կարելի երեխաներին ծեծել, ինչու չի կարելի երեխաներին նվաստացնելով մեծացնել, չեմ կարծում, որովհետեւ մեկ-մեկ լինում են, որ ասում են, որ այդպես ավելի լավ են մեծանում, բայց դա շատ իբրև ավելի դիսցիպլինայով կամ ավելի կազմակերպված հաստատում, բայց ամեն դեպքում իհարկե կարող ենք նորից եւս մեկ զրույց այդ մասին ունենալ, թե ինչպիսի բարդություններ, ինչպիսի հավեր թեմա է։ Չէ, առաջանում, այո, երեխայի մոտ, երբ ծնողը իր անկարողությունը եւ անկարողությունից առաջացած վախը փոխարինում է ագրեսիվ դաստիարակությամբ, բայց ընդհանրապես եկեք որոշենք, որ այո, այն դա լինում են կամ իդեալական, այսպես գերազանցի
ձգտող ծնողները, որ այդպես սխալ եւ ագրեսիվ վերաբերմունք են ունենում երեխայի նկատմամբ, եւ նաեւ այն բացարձակ անկարող ծնողները, որոնց համար ծնող լինելը այնպիսի ավելորդ բեռ է, որ իրենք դա իրենց նկատմամբ չարացած լինելը դրսևորում են երեխաների նկատմամբ։ Այնպես որ բայց հետո ինչ որ կերպ կարողանում են շատ լավ տատիկ դառնալ։ Այստեղ իմաստնանում են Տիկին Իսրայելյան, փորձ են հավաքում, թե պատասխանատվությունը բնականոն կերպով իջնում եւ նրանք իրենց ավելի ազատ են թողնում։ Այո, կամ բոլորը միասին։ Պատասխանեցի այդ երկու հարցը։ Այո, պատասխանները տվեցիք, այդպես էլ կա։ Իհարկե, մեծանալու հետ միասին ապագայի նկատմամբ չիմանալու պատճառով տագնապը նստում է, որովհետև արդեն ապրած կյանքը տալիս է փորձ, իսկ երկրորդը դա, այո, այն պատասխանատվությունը բնության նկատմամբ, որը պետք է մայր զավակ հարաբերությունում լինի բնությունից տրված, դա թույլատրվում է։ Եվ այն դեպքում, երբ կա սոցիալական պահանջ մայրիկին օգնելու, բայց չկա բնական ներսը, տատիկի այն լարվածությունը, որ իրեն կմեղադրեն, եթե երեխան ճիշտ սոցիում չմտնի, դա մայրի խնդիրն է, իրեն ավելի ապահով է դարձնում երեխայի նկատմամբ։ Եվ այստեղ, այո, տատիկները կարող են, մենք շատ ունենք այդպիսի օրինակներ, երբ զավակները ասում են, բայց ինչու ինձ այսքան խիստ եք վերաբերվում։ Այո, իսկ հիմա ձեր թորնիկին հանգիստ։ Այո, պետք է ասեմ, որ այստեղ հստակ պատասխանն ունենք, պատասխանատվության խնդրի գնահատված լինելու խնդրի մեջ է, եւ այստեղ էլ կարելի է գալ համաձայնության որոշելու, որ պետք չի մեղադրել տատիկին, որ ծնող լինելու դեպքում նա շատ խիստ էր, իսկ տատիկ լինելու դեպքում ավելի ջերմ, այլ օգտվել այդ առիթից, որովհետեւ դե գոնե թող ձեր զավակի հետ ձեր շատ խիստ ծնողը լինի ջերմ եւ զավակը շահի։ Ուրախանալ արդեն ստացված փաստի վրա։ 55-37-02 կարող եք զանգահարել, միանալ մեր շատ հետաքրքիր զրույցին։ Մենք մանրամասն խոսեցինք տատիկների, տատիկ սոցիալական դերի, թե ինչով նրանք կարող են օգնել։ Հիմա մի փոքր փորձենք համեմատականներ անցկացնել Տիկին Իսրայելյան։ Եթե մաման պետք է աշխատանքի դուրս գա, մասամբ օրվա կեսով կամ ավելի վատ, ո՞րն է ավելի բարդ այս դեպքում։ Չեմ ուզում վատ գնահատել, բնականաբար կանեք աշխատում է, պետք է աշխատեն, բայց ավելի բարդ է իհարկե 8-9 ժամով բացակայել ամբողջ օրվա մեջ։ Շատ հաճախ մամաները չեն կողմնորոշվում դիմել դայակի օգնությանը, նրանց հստակ ցուցումներ տալ, պահանջել, որ հստակ իրենց ասացներով ամեն ինչ արվի, ժամ առ ժամ, ուտելիք առ ուտելիք, զբաղմունք առ զբաղմունք, թե ամեն դեպքում հարազատի դիմել, տատիկին դիմել նրա օգնությանը եւ ինչ որ կերպ նրա հետ լեզու գտնել։ Ինչ խորհուրդ կտաք մեր օրերում, որը ավելի քիչ կվնասի երեխային։ Գիտեք, այսպես, եթե մենք ունենայինք դայակների այնպիսի մշակույթ, երբ բավականին երիտասարդ մայրիկին մոտ կարողությամբ, տարիքով, հնարավորություններով, գիտելիքով մասնագետ դայակներ, հա, ասենք, այնպես ինչպես կան բժշկության մեջ բուժքույրերը, կամ ուրիշ մյուս մասնագիտությունների մեջ հարակից օգնող չափի մասնագետները իրենց հստակ կրթությամբ, եթե մենք ունենայինք այդպիսի դայակների դպրոց, շատ լավ կլիներ, որ դայակը զբաղվեր երեխայի այն կրթությամբ եւ մայրիկին օգնությամբ, որ ժամերը մայրիկը պետք է աշխատի։ Իսկ այն դեպքում, եթե դա պետք է լինի որևէ մեկի, տատիկը իրեն երեխաներին եւ թոռնիկներին մեծացրած փորձով, իհարկե շատ ավելի լավ է։ Ինչ տարբերություն, մեր տատիկը թե օտար տատիկ օրինակ։ Եթե տատիկը այդ կարողությունը ունի, իհարկե մենք ունենք դեպքեր, երբ տատիկները վատ առողջ են, բայց ներկա են, տանն են եւ տատիկի հետ միասին մեկ ուրիշ փորձ ունեցող կին օգնում է, բայց այս դեպքում նա պետք է լինի օգնող։
Եվ ընդհանրապես նորից շեշտեմ, եթե մենք դայակների դպրոց չունենք, որտեղ պետք է դայակը հստակ սովորած լինի, ինչպես վստահ շփվել երեխայի հետ, տեսեք, բառը հատուկ եմ ասում, վստահ շփվել երեխայի հետ եւ ոչ թե վախեցած, ոչ թե շատ այսպես զգուշորեն եւ դիմանալով այն ժամերին, ինչ ծնողը կգա եւ ինքը կհանձնի երեխային ծնողին, այլ իրապես վստահ երեխասիրող, երեխայի հետ շփվող, ամեն դեպքում պետք է լինի օգնող, այս դեպքում պետք է լինեն օգնողներ, որովհետև տեսեք, եւ հրավիրել որևէ սեփական փորձ ունեցող տարիքով կնոջը իրեն զավակին խնամելու եւ շատ հստակ ցուցումներ տալով իրեն այսպես կանեք, այնպես կանեք, հարաբերությունը այս դեպքում ծնող եւ դայակ դառնում է շատ, նո բառը այդպես էլ ասեմ, լղուզված, որովհետև այս դեպքում, եթե հմուտ է, եթե ունի սեփական զավակների եւ թորների մեծացնելու փորձը, անձը, որը պետք է լինի դայակ, վստահում ենք իրեն, բայց այդ վստահելու հետ միասին տալիս ենք հստակ ժամային րոպեների ցուցումներ, թե ինչպես պետք է վերաբերվի երեխային, չեմ կարծում, որ դա դայակի համար կլինեն այդ ազատ, հաճելի, երեխային սիրելով մեծացնելու ժամեր, եւ այս դեպքում պարզ է, որ նա լարված կլինի սխալ չանելու եւ ծնողից նկատողություն չստանալու համար, իսկ լարված, վախեցած, նորից ասեմ, եւ շատ զգուշավոր դայակը, չեմ կարծում, որ երեխայի համար լավ օրինակ է եւ լավ ընկեր է այն ժամերին, երբ մայրիկը չկա։ Այնքան բարդ է այդ սահմանների հարցը, ուղղակի Տիկին Իսրայելյան, այտեսեք, դուք նշում եք, որ լավ կլինի դայակն իրեն ազատ ու վստահ զգա, բայց մեկ-մեկ էլ տեսնում ենք չափազանց ազատ եւ չափազանց ինքնավստահ դայակների, ովքեր իրենք են ցուցումներ տալիս մաման որպես մամա ինչ անի, ինչ չանի, սահմանափակումներ դնում իրենք մամայի վրա, հատկապես եթե իրենք 10-15 կամ 20 տարով ավելի մեծ են քան մաման, այստեղ երևի ամենաճիշտ լուծում ուղղակի դիպլոմավորված կամ լիցենզավորված մասնագետներ ունենալն է, որ այլ հարցեր ավելորդ չառաջանան։ Ես կարծում եմ, որ անպայման պետք է մտածենք այդ մասին, որ ունենանք այդ դպրոցը դայակների, եւ ի դեպ դայակներ, կամ եթե ավելի ճիշտ անվանենք այսօրվա այդ մասնագետներին, ծնողներին օգնողներ, հա, իրենք պետք է լինեն եւ երիտասարդ կանայք եւ տղամարդիկ, որոնք ինչպես ուսուցիչները կունենան այդ մասնագիտական մոտեցումը այն տարիքի երեխաների նկատմամբ, որոնց պետք է օգնեն մեծանալու այն ժամերին, երբ մայրիկը եւ հայրիկը զբաղված են աշխատանքով։ Իհարկե, եթե նաեւ մենք կարողանանք մեր մանկական հաստատությունները բերենք այնպիսի կարգավիճակի, որ երեխաները այնտեղ իրենց շատ ազատ, վստահ, ուրախ եւ լավ զգան եւ հաճույքով մեծանան, եւ ծնողները մեր վստահ լինեն այդ հաստատություններ երեխաներին տանելու մեջ, կարծում եմ, որ այդտեղ էլ շատ օգնող եւ ճիշտ մեծացնող մասնագետները կօգնեն ծնողներին երեխային մեծացնելու, խնամելու այն ժամերին, երբ ծնողը պետք է աշխատի։ Այնպես որ կարծում եմ, այստեղ պետք է արդեն մոտեցումը լինի դեպի մասնագիտությունը։ Եթե ոչ տատիկն է, ուրեմն մյուսը, հաջորդը պետք է լինի այդ չափի մասնագետ։ Մասնագիտական որակավորումը, այո, մենք զանգ ունենք Տիկին Իսրայելյան, ալո։ Այո։ Այո, դուք եթերում եք, լսում ենք ձեզ։ Հա, բարև ձեզ, Տիկին Իսրայելյան։ Բարև ձեզ։ Ձեր հաղորդումները ես հաճույքով լսում եմ։ Ես մեծ պապիկ եմ, 80 տարեկան, ծորնուհուս մասին եմ ուզում հարց տալ։ Ծորնուհին եմ, 2 տարեկան է, անունը Լուսի է, երեկոյան դժվարությամբ է քնում, մայրը ուզում է, որ ցերեկով չքնի, որպեսզի երեկոյան հեշտ քնի, դա ճիշտ արդյոք։ Ես կարծում եմ սխալ։ Տարիքը կնշեք։ 2-1 տարեկան, 8-ան սակն։ 2 տարեկան։ Այո, 1-8։ 1-8, ահա։ Լավ, շնորհակալություն, հետաքրքիր հարց է, գիտեք, պապիկի կողմից ծորնուհու մասին, պատկերացնեք, ինչքան տեղեկացված է պապիկը, որ տարիքը, ինչքան է քնում, գիշերը չքնել, եւ այլն։
Եկեք որ մենք էլ տատիկներից ենք խոսում, բայց փաստորեն պապիկներն են մեզ եւ լսում եւ թորնիկներին ուշադիր։ Այո, տեսեք, ես համաձայն եմ պապիկի հետ, տարիքը դեռ այնպիսին է, որ երեխան 6 ժամ խաղից հետո անպայման կհոգնի եւ քնելը 1-ից 2 ժամ իրեն կտա այն ռեստարտի, հա, հնարավորությունը, այսպես ասենք, ժամանակակից լեզվով նա կհանգստանա եւ նորից կկարողանա ակտիվ լինել հաջորդ 6 ժամը եւ հետո քնել։ Այնպես գիշերվա կուն մտնել, այնպես որ չեմ կարծում, որ այդ տարիքում, եթե երեխան ցերեկը չքնի, գիշերը ավելի հանգիստ կքնի, դա իրեն առողջությանը իր տարիքին համապատասխանում է։ Դա կարող է լինել 3-ին մոտ երեխաների արդեն ռեժիմը այնպես կարգավորվի, որ ցերեկը երեխան չքնի, բայց գիշերը 12 ժամը իրեն հավաքի շուտ քնելով եւ չզգա իրեն օրվա մեջ հոգնած, եթե ունենա հետաքրքիր զբաղվածություն, բայց դա եւս անհատական մոտեցում է երեխաների նկատմամբ, որովհետեւ կան երեխաներ, որոնք եւ կան երեխաներ, որոնք շատ ակտիվ են եւ մի խոսքով պետք է հաշվի առնել նաեւ երեխայի սեփական նախընտրությունները, ուշադիր հետեւել։ Այո, բայց 1-8-ը դեռ փոքր է, ցերեկը չքնելու, եւ նա կարծում եմ դեպի 3-ը կլինի ոչ թե հոգնած եւ կուզենա քնել, այլ կլինի սպառված, եւ այս դեպքում ուղղակի պետք է այնպես անել, որ դեպի գիշերվա քնելը իր ցերեկվա քնելուց հետո նա 6 ժամ կարողանա խաղացած լինի, 6 ժամ եսի նկատի չունեմ ժամացույցով, հենց ըստակ հենց այդ 6-ը մոտ 6 ժամ նա խաղացած լինի, վերջին կես ժամը իր խաղի պետք է լինի հանգիստ, պետք է լինի դեպի հանգստացման եւ լույսը եւ ձայները եւ շփումը իր հետ տարվեն, եւ չլինի այսպես, որ ակտիվ խաղից, ակտիվ լուսավորված եւ ձայներով լի տանից երեխային վերցնեն, ասեն վերջ, գնում ենք քնելու, պարզ է, որ նրան պետք է լինելու կես ժամից մոտ 1 ժամ, որ նա կարողանա հանգստանա եւ ուզենա քնել, իսկ այն բալիկները, որոնք դեմ դուրս կգան այդ առաջարկին, նրանք իրենք իրենց կարտնացնեն եւ կդժվարացնեն իրենց քնելը, այնպես որ այստեղ ոչ թե ցերեկվակ, ես պապիկի հետ նորից համաձայն եմ, ոչ թե ցերեկը չենք քնածնում, այլ քնածնում ենք այնպես, որ հաջորդ 6 ժամը նա ունենա ակտիվ ժամանակ, հետո ունենա կես ժամ հանգստանալու, մայրիկի հետ միասին իրեն հոգնածությունը վայելելու, հիշում եք, մենք դրա մասին խոսել ենք, եւ այս դեպքում բալիկները հաճույքով քնում են։ Այսպիսի մի խորհուրդ եմ տա մայրիկներին, եթե դուք շուտ եք տանում երեխային ննջարան, եվ գիտեք, որ մոտ 1-1.5 ժամ երեխան այնտեղ դժվարանալու է քնելու, ուրեմն մի տարեք այդքան շուտ նրան ննջարան, տարեք այդ վերջի կես ժամը, նո այսպես օրինակ։ Մամաներն ուղղակի ամեն անգամ հույս են ունեմ, որ այսօր կստացվի, ահա այսօր 1.5 ժամ շուտ կստացվի ինձ մոտ քնեցնել, չի ստացվելու։ Եթե ապում եք եւ երեխան 10-ին նոր մի կերպ, դուք էլ հոգնում եք, նա էլ հոգնում է եւ քնում է, ավելի լավ է տարեք 9-ից կես, եւ այդ կես ժամը սիրելով, հանգստացնելով եւ քնել, վայել ներկայացնելով երեխային, օգնեք, որ նա քնի։ Սա հստակ այն փորձն է, որը օգտագործելու դեպքում մայրիկները հաջողում են եւ իսկապես զարմանում են, թե ինչին իրենք այդքան բարկանում երեխայի վրա քնելուց առաջ եւ զարմանում, որ երեխան չի ուզում քնել։ Այնպես որ ու վերածվում է սա մի մեծ տանջանքի իրականում։ Այո, պապիկին այսպես պատասխանենք իր հարցին, եւ կարծում եմ շատ մայրիկների համար է սա օգտակար է երեխային քնելը, ուտելը եւ ելի որովեցե այսպիսի հարաբերություններում կենսական պահանջը սիրել տալը մայրիկների կողմից, մեծահասակների կողմից անպայման հեշտացնում է կատարումը։ Սա միանշանակ այդպես է։
Երեխան պետք է եւ քնելը սիրի, եւ ուտելը սիրի, դրանից առաջ սիրելով, որ նա սովածացել է, որ քունը տանում է եւ հոգնել է։ Վայելելով այդ ցանկություն ունենալու զգացողությունները, որ հետո գործողություններ եւս հագեցնող, կշտացնող եւ հաճելի լինեն։ 55-37-02 մի քանի րոպե եւս ժամանակ ունենք հարգելի ուղդիրներ զանգեր ընդունելու։ Պապիկներ, տատիկներ, դայակներ, մամաներ, պապաներ կարող եք զանգահարել մեզ ընդհանրապես, եթե դուք առնչվում եք երեխաների հետ, ինչ-որ հարցեր ունեք կամ ոլորտին վերաբերող, կարող եք դիմել մեզ, Տիկին Իսրայելյանից ստանանք ուղղորդումներ, խորհրդատվություններ։ Եվ չմոռանամ հնչեցնել նաև էլի արտասահմանում, կարծեմ Մոնրեալում էր այս մայրիկը ապրում, ես ինձ մոտ գրանցել եմ հարցը, եթե ապրում ենք այ երկլեզու, ֆրանսերեն, անգլերեն, կանադայում երկրում, երեխան դեռ մանկապարտեզի տարիքի չի հասել, այս դեպքում ինչ արժե անել, գտնել հայ դայակի, դե հայերը հայկական այսպես համայնքներ շատ կան բոլոր մեծ երկրներում, հնարավոր է կարծում եմ գտնել հայ դայակի, թե այդ երկու լեզուն կրող ազգության որևէ դայակի, որ տանը համել երեխան այդ մայրենին հավասար լսի ու առնչվի այդ լեզվի հետ։ Շարունակենք մեր անցյալ հանդիպման ժամանակ լեզվի մասին խոսքը, ասելով, որ այստեղ շատ կարևոր է, թե մայրիկը ինչ լեզուների է տիրապետում, միայն հայերենի, թե նաև վարժ խոսում է այն լեզվով, որ երկրում իրենք ապրում են, եւ երեխան կարողանում է տեսնել եւ լսել մայրիկին խոսելիս այն լեզվով, որ երկրում, որ իրենք ապրում են, այդ լեզվի քաղաքացիների հետ։ Այն դեպքում, եթե մայրիկը միայն խոսում է հայերեն եւ դեռ իրեն պետք է տան մեջ օգնական, այդ դեպքում լավ կլինի, որ այդ օգնականը լինի հայ ազգի, որ իրենք միասին երեխային դարձնեն լսող, հասկացող, հետո միասին աշխատեն այդ լեզվի, այո, այդ երկրի լեզվին, հետո նոր արդեն երեխան կարողանա նաեւ այնտեղ չվախենա այդ տար լեզվից, չհասկացած լեզվից, իրեն կողմից եւ կարողանա ինտեգրվի։ Իսկ այն դեպքում, երբ այդ երկու լեզուն էլ կան եւ երեխային կբացատրվի, որ այս ճոճան եկել է կամ ինչպես են դեղ կասեն, հա, կդիմեն այս տիկինը եկել է եւ քեզ սովորեցնելու է, որ դու կարողանաս խոսել դուրս երեխաների հետ եւ մեծահասակների հետ իրենց լեզվով, իսկ տանը մեզ հետ հայերենով, այդ բաժանությունը կկարողանան տալ, այս դեպքում կարելի է, բայց հենվելով մայրիկի սեփական փորձին, նա պետք է իր երեխային ասի, այ ինչպես որ ես։ Սեփական օրինակը եւ այսպես անցումը մամայի միջոցով։ Իհարկե, որովհետև եթե մայրիկը խոսեց միայն հայերեն, իսկ տուն եկավ դայակ, օտար մի մարդ, որը խոսելու է օտար լեզվով, երեխայի համար անհասկանալի լեզվով, ընդ որում մաման էլ չի հասկանալու այդ դայակը ինչ է խոսում։ Այո, երեխայի մոտ իհարկե բնական պաշտպանություններ կառաջանան այդ օտարից եւ իր խոսքից, եւ նա կարող է նորից կամ փակվել բախից եւ բացարձակ չուզենալ շփվել, կամ չարանալ, ագրեսիվանալ եւ չընդունել այդ դայակին։ Այնպես որ այստեղ շատ զգուշ լինել։ Իհարկե շատ զգուշ։ Եվ այդ է առիթը, որ մենք հաճախ ենք ամռանն ու այս ամռանը, չէ, անցած ամառները շատ էին գալիս մեզ մոտ արտ երկրից մայրիկներ, առավելևս Ռուսաստանից գալիս էին մայրիկներ, որոնք կարծում էին, որ իրենք այդ երկրի լեզուն չիմանալով, միայն հայերեն խոսելով կարող են երեխային ինտեգրել, բայց երեխայի մոտ դա չէր ստացվում, որովհետև շատ պարզ պատասխան ուներ երեխան. Մայրիկս չի խոսում, ես էլ չեմ խոսում։ Ցավոք։ Ես ոչ նորից, այո, նորից մայրիկը պետք է տանա այդ հրավիրված դայակի հետ, դայակի լեզվով ջերմ, ազատ շփման մեջ մտնի, որ երեխայի համար այդ դայակը եւ իր խոսքը լինեն մայրիկինի պես ընդունելի եւ ցանկալի։ Շատ շնորհակալություն, հարգելի ուղդիրներ, հերթական շատ հետաքրքիր զրույցն ունեցանք
ամառանոցում գտնվող Ղտիկին Իսրայելյանի հետ, ով կիսվեց իր փորձով տատիկ սոցիալական դերի հոգեբանի մասնակցությամբ, անդրադարձանք նաև դայակների, եթե հարցեր մնացին զանգահարեք եթերից հետո 55 37 02 հեռախոսահամարով, ես փորձեմ ուղղորդել, կոնտակտներ տրամադրել, եթե պետք է։ Տիկին Իսրայելյան, շարունակեք ձեր հանգիստը, թորնիկների հետ վայելքները, մենք ձեզ հետ կզրուցենք արդեն հաջորդ եթերին, որևէ էլի շատ կարևոր թեմայի շուրջ։ Ձեզ հետ էր Լուսի Քոչարյանը, չմոռանաք 3 հակահամաճարակային քայլերի մասին, դրանք դիմակն են, ձեռնոցները կամ ախտահանիչները որքան հնարավոր է հաճախ, ձեռքերը հոսող ջրի տակ 20 վայրկյան շարունակ լվանալը և իհարկե սոցիալական հեռավորության պահպանումը ոչ ընտանիքի անդամներից, դա 1.5-2 մետրն է։ Շնորհակալություն Տիկին Իսրայելյան, ցտեսություն բոլորին։